Դերասան Վահագն Գալստյանը կնոջը մարտի 8-ի առիթով շքեղանը կնկալ է մատուցել, նվիրելով նրան ավտոմեքենա։ Ինչպես երևում է, դերասանի կինն անչափ ուրախացել ու անակնկալի է եկել ամուսնու պատրաստած նվերից։ Ի դեպ, ոչ պակաս հուզված էր նաև Վահագնը, ով բանալիները նվիրում է կնոջն ու կատակելով ասում. «Կտաս չէ, ես էլ քշեմ»։ Հավելենք, որ տեսանյութում նրանց հետ են իրենց փոքրիկ որդին և Վահագնի կնոջ դուստրը։ Հոլովակը ներկայացնում ենք ձեզ առանց մեկնաբանության։ Ջան, շնորհակալ Բացեք, չէ։ Ապրես։ Գիտես չէ, որ ես լավերի խոսում հուզված եմ։ Գիտես չէ, որ աշխարհում ամենաշատը քեզ եմ սիրում։ Մենակ քեզ։ Մենակ ես կարամ ասեմ, բոլորը քեզ, թող ինձ ոչինչ չէ։ Ես սիրում եմ, որոշել եմ քեզ փոքր նվեր անել, կարմիր կուժ, մեր կողմից կարմիր ժուկ, ինձան աչքերդ բացի, Ինչ? Աչքերդ բացի, բանալիդ մերցու, Ինչ Սիրուբենի կողմից, Նայք, սիրում եմ ձեզ, կյանքեր Իջ ջան, շնորհավոր Մարտիուտ, ռուպ գնա մամայի մոտ, ես շնորհավորի Մերսի շատ Մեզ մի հատ նկարեք, էլի Երազատ է իրականություն Իրականություն է, կյանքս կտնում է մեքենան, բարով վայլես, ամփորձանք վայլես, մեկ-մեկը տաս չէ քշեմ Հա, կյանքը երբ ասես Գերը կոնտորի մոտ, դու գնա բանալիով նստի ղեկին, փորձում քշենք, շամպայն անպայման, այդ ծաղիկները քանն ասել ես Այսօր կարակ բացեք Երեխեք շատ շնորհակալ եմ Նստի հետև է Ստոպ չտակ միշեր ասել Ծաղիկները տուր ես տող Այդ չիք ես քշելուց բրնի Հակի դուրը Հակեմ նար Հակի Այս տարիների ընթացքում Վահագնը մասնակցել է մի շարք հարցազրույցների, այդ թվում նաև Ժողովուրդ օրաթերթի հետ։ Իսկ լրագրողի առաջին հարցը հետևյալն էր. Վահագն, ձեզ ինչ է պետք օրը լավ սկսելու համար։ Լավ տրամադրություն, իսկ դա կապված է տանը տիրող խաղաղության և գործս որակով անելու հետ։ Հիմա ո՞րն է ձեր տրամադրության գույնը։ Կանաչից կարմիր, այսինքն գարունից ամառ, շատ վառ է։ Ինչը կարող է հունից հանել ձեզ։ Մարդկանց ոչ պունկտուալ և անպատասխանատու լինելը։ Իսկ ձեզ հեշտ է հունից հանելը, նայած թե ով է կանգնած դիմացս։ Տանել չեմ կարողանում, երբ մարդիկ իրենց կարծիքը փաթաթում են վզիտ։ Շատ բուռն եմ իմ արձագանքներում, երբ խոսքը վերաբերում է հայրենիքիս։ Երբ խոսքը ինձ համար շատ թանկ բաների մասին է, տաք եմ մոտենում հարցին, հնարավոր է նաև բորբոքվեմ, անկեղծացել էր դերասանը։ Ձեր դիտած ներկայացումներից ո՞րն է առանձնակի տպավորվել։ Մեր դրամատիկական թատրոնի բոլոր ներկայացումներն էլ սիրում եմ, առհասարակ ինձ տպավորել է երկու ներկայացում՝ Մոռանալ հերոստրատին և Ֆանտոմայի ցավերը։ Ո՞րն է եղել ձեր մասին լսած ամենազվարճալի բամբասանքը։ Այն, թե իբր ես հարուստ եմ և ունեմ զույգ եղբայր, որը շատ աղքատ է։ Մի անգամ փոքր մեքենայով անցնում էի, լսեցի, որ ասում են. «Չէ, սա ինքը չէ, փոքր եղբայրն է, ինքը հարուստ է»։ Ոմանց թվում է, թե ես միլիոնատեր եմ։ Ամենազվարճալին այն է, որ ոմանք ինձ համոզում են դա, հարցնում են. «Այսինչը քո կինն է, սա քո մեքենան է»։ Եվ երբ պատասխանում եմ, որ ոչ, իրենց թվում է խաբում եմ, սկսում են համոզել։ Օրինակ, լավ է, որ մտածում են, թե ես հարուստ եմ, բայց երբ հերքում եմ, պետք չէ նեղանալ։ Սիրում եք ճամփորդել։
որ երկրներն են ձեզ հիացրել իրենց ինքնատիպությամբ։ Այո, շատ եմ սիրում, անգամ Երևանում առիթը բաց չեմ թողնում ոտքով քայլելու և գոնե ուզածս վայրերի կողքով անցնելու, զմայլվելու դրանցով։ Վերջին անգամ Եգիպտոսում եմ եղել, ինձ տպավորել է ծովը, բայց ինձ ավելի շատ դուր են գալիս եվրոպական երկրները, օրինակ Գերմանիան, Դանիան։ Ուզում եմ նաև Հոլանդիայում լինել, այնտեղ կենսամակարդակը բավական բարձր է, քաղաքացիական գիտակցությունն ևս։ Սիրում եմ երկրներ, որտեղ մարդիկ հարգում են իրար։ Մեզ մոտ այդ հարգանքը կամ չափից դուրս է կամ իսպառ բացակայում է։ Ձեզ ինչպիսի ծնող եք համարում։ Չեմ ուզում ինքս ինձ գնահատականներ տալ։ Դա պետք է զավակներս ասեն։ Բայց եթե նրանք ժպտում են, ուրեմն ամեն բան նորմալ է։ Բնական է, որ ես էլ իմ ուժեղ ու թույլ կողմերն ունեմ։ Փորձում եմ ազատ ժամանակս առաջին հերթին նվիրել հենց նրանց։ Քայլել, հյուր գնալ, ուսուցողական զրույցներ ունենալ երեխաներիս հետ։ Երբ Երևանից դուրս եմ գալիս, անպայման տղայիս էլ եմ տանում ինձ հետ։ Ձեր կյանքի դժվարին փուլը ինչի հետ եք կապում։ Այդպիսի փուլեր միշտ էլ կան, ինչպես սրտի աշխատանքն է ուղեկցվում, վայրիվերումներով է, այնպես էլ կյանքը։ Ուղիղ գիծը նշանակում է մահ։ Եթե դժվարություններ չապրես, երջանկության պահերը այդքան ուժեղ չես զգա։ Ամեն դեպքում պետք է ամուր լինել, օպտիմիստ, հավատալ սեփական ուժերին և դժվարություններից չխուսափել, այլ ելք որոնել, չվնասելով որևէ մեկին։ Հումորը ձեզ ավելի շատ օգնում է, թե խանգարում։ Այն միշտ է օգնում։ Նույնիսկ եթե ատրճանակը ճակատիդ են դնում, չպետք է կորցնես հումորի զգացումը։ Ես չգիտեմ կա մեկը, ով հումորի զգացում չունի։ Եվ վերջում, ինչի մասին եք երազում։ Որ երկրումս ամեն բան լավ լինի, ընտանիքս էլ ավելի լավ ապրի, ես էլ լավ կլինեմ։ Իր վերջին հարցազրույցներից մեկում անկեղծացել էր Վահագն Գալստյանը։ Հավելենք նաև, որ դերասանը ծնվել է 1978 թվականի հունվարի 31-ին Հայաստանի Հանրապետության Աբովյան քաղաքում։ Դերասանուհի Շուշան Ղազարյանի ամուսինն է եղել շատ երկար տարիներ։ 2001 թվականին ավարտել է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի դերասանական ֆակուլտետը, Արմեն Էլբակյանի արվեստանոցը։ Նույն թվականից աշխատել է Երևանի Խամաճիկների պետական թատրոնում որպես դերասան։ 2001 թվականից աշխատում է Երևանի Հղափլանյանի անվան պետական դրամատիկական թատրոնում որպես դերասան։ Խաղացած ներկայացումներից են Շեքսպիրի Ռոմեո և Ջուլիետը, Մակբեթ, Հուլիոս Կեսար, Համլետ, 12-րդ գիշեր կամ Սիրուց եմ մեռնում, Ավտոբուս, Մաքսիմալիստը, Հարությունյանի Խանդիկյանի անվերջ վերադարձը, Սիգարևի Արնախումի ընտանիքը, Պարոնյանի կատակերգություն, դերասան, խմբագիր Զեյթունցյանի Հիսուսն Ազովրեցին և նրա երկրորդ աշակերտը, Փարիզյան դատավճիռ, Վճարովի պատրանք և այլն։ Աշխատել է նաև Հայաստանի հանրային Արմենիա Ար Շողակաթ Շանթ հեռուստաընկերություններում։ Նկարահանվել է Մեծ պատմություն փոքր քաղաքում, դա 2006 թվականն էր։ Ալաբալանիցա ֆիլմում 2011 թվականին, Ուրիշի փոխարեն ֆիլմը 2014 թվականին, Տնփեսայ 2013 թվականին և այլ հեռուստասերիալներում և նախագծերում։ 2008 թվականին արժանացել է ՀԹԳՄ արտավազդ մրցանակի որպես տարվա լավագույն երիտասարդ դերասան։ Իսկ մեզ մնում է հավելել նաև, որ Վահագն Գալստյանը ամուսնալուծությունից տարիներ անց երկրորդ անգամ կազմեց ընտանիք և այժմ որդի ունի իր երկրորդ կնոջից։ Եվ Վահագնը և նրա կինը բավականին ակտիվ են սոցիալական հարթակներում և համատեղ հրապարակումներ հաճախ են անում, ցույց տալով իրենց առօրյան, ինչպես նաև հանգիստը։ Դե իսկ Վահագն Գալստյանը հիմնականում միշտ էկրաններին է։ Բոլորովին վերջերս ավարտվեց Վահագն Գալստյանի մասնակցությամբ Մոխրոտի երազները հեռուստասերիալը։ Դե իսկ մենք դերասանի անձնական կյանքից ու արտահայտած մտքերից առանձնացրել էինք այսքանը։